Վելա ռուսի նախագահը պատրաստ է Ուկրաինային արտահանձնել հուլիսի վերջին Մինսկում ձերբակալված ռուսաստանցիների մի մասին, ովքեր ներգրաված են եղել Դոնբասի ռազմական գործողություններին։ Այս մասին Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է Ուկրաինացի լրագրող Դմիտրի Գորդոնի հետ հարցազրույցի ընթացքում։ Վերջինս հարցազրույցի մանրամասներով կիսվել է ազատության բելարուսական ծառայության հետ։ Ձերբակալվածների մի մասը պաշտոնական Կիևի նախկինում Դոնբասում ծավալված ռազմական գործողություններին է մասնակցել Դոնեցկի և Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունների զինված ջոկատների կազմում, ոմանք նաև Ուկրաինայի քաղաքացիներ են։ Վագների աշխատակիցների արտահանձման թեման երեկերեկոյան կայացած հեռախոսազրույցի ժամանակ քննարկել են Բելարուսի և Ուկրաինայի նախագահները։ Նախագահ Լուկաշենկոյի խոսքերով Բելարուսի դատախազությանը և մյուս իրավապահ մարմիններին կանաչ լույս է տրվել, որպեսզի Ուկրաինային և Ռուսաստանին արտահանձնեն ձերբակալվածները, որոնք ըստ բելարուսական իշխանությունների ռուսաստանյան մասնավոր ռազմական ընկերության Վագների անդամներ են, որոնք պլանավորում էին ապակայունացնել իրավիճակը Բելարուսում առաջիկա կիրակի օրը նախատեսված ընտրությունների նախաշեմին։ Ալեքսանդր Լուկաշենկոյի 26-ամյա պաշտոնավարման ընթացքում թերևս ամենակոշտ նախընտրական պայքարի ընթացքում ռուսաստանցի 33 զինյալների խորհրդավոր այցը էլ ավելի է սրել դաշնակիցներ Ռուսաստանի և Բելարուսի հարաբերությունները։ Ամիսներ շարունակ Բելարուսի առաջնորդը պնդում է, որ եղբայրական Ռուսաստանը ապակայունացնում է ներքաղաքական իրավիճակը Բելարուսում, շահարկում է ներգաղթերի գնային քաղաքականությունը, փորձում միջամտել նախընտրական գործընթացներին։ Մոսկվան կտրականապես հերքում է բոլոր մեղադրանքները։ Երեքշաբթի օրը խորհրդարանին և ժողովրդին հղած իր զգացմունքային ուղերձում Լուկաշենկոն հայտարարել է, թե ձերբակալված ռուսաստանցիները խոստովանել են, որ իրենց Բելարուս են ուղարկել և կարգադրել տեղում սպասել հրամանների։ Они дали показания, были направлены специально в Беларусь. Команда была ждать. Ռուսաստանից միջդեռ պնդում են, որ զինյալները Բելարուսում են հայտնվել երրորդ երկիր մեկնելու նպատակով։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Կրեմլը չի ճանաչում ձերբակալվածների ուկրաինական քաղաքացիությունը։ Մոսկվայից հնչող պարզաբանումները Լուկաշենկոն սուտ է որակել, կոչանելով ընտրողներին աջակցել իրեն և խուսափել քաոսից, ինչը փորձում էին կազմակերպել ռուսաստանցի զինյալները։ Ռուս-բելարուսական հարաբերություններում լարվածությունը շեշտակի խորացել օգոստոսի 9-ին նախատեսված նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքում։ 1994 թվականից երկիրը ղեկավարող Լուկաշենկոն ցանկանում է 6-րդ անգամ ընտրվել նախագահի պաշտոնում, մինչ այդ ձերբակալվել են նրա մրցակիցները՝ Բելգազպրոմբանկի ղեկավար Վիկտոր Բաբարիկոն, բլոգեր Սերգեյ Տիխոնովսկին։ Հակառակորդներին չեզոքացնելու Լուկաշենկոի փորձերը դրանով չսահմանափակվեցին։ Եվս մեկ ընդդիմադիր գործիչ, այդպես էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից չգրանցված թեկնածու նախկինում ազդեցիկ դիվանագետ Վալերի Ցեփկալոն լքել է երկիրը, հայտարարելով, որ այդ քայլին է դիմում իրեն ձերբակալելու որոշման մասին տեղեկանալուց հետո։ Այս իրադարձություններից հետո էլ, սակայն, Բելարուսի անփոփոխ առաջնորդի 6-րդ հաղթանակը երաշխավորված չէ, մյուս այժմ արդեն հիմնական մրցակից՝ առաջատար ընդդիմադիր թեկնածու Սվետլանա Տիխանովսկայան։ Նախընտրական հանդիպումներն անցկացնում է աննախադեպ թվով աջակիցների մասնակցությամբ։ Ձերբակալված ամուսնու փոխարեն գործող նախագահին ձեռնոցն է տած երիտասարդ թեկնածուի նախընտրական հանդիպումներին մասնակցում են տասնյակ հազարավոր քաղաքացիներ։ Հուլիսի 19-ին Մինսկում հավաքվել է շուրջ 10,000 մարդ, 11 օր անց այդ թիվը հասել էր 63,000-ի, դառնալով երկրում ամենամարդաշատ հավաքը ԽՍՀՄ փլուզումից ի վեր։ Ազատության քարանթայմ հեռուստանախագծի նկարահանող խումբը մեկնել է բելարուսական հեռավոր գյուղեր, նախընտրական հանրահավաքներին չմասնակցող քաղաքացիներից հարցնելու, թե ում են իրենց նախապատվությունը տալիս նախագահի թեկնածուներից։ Ես կաթ եմ բաժանում թոշակառուներին, նրանցից ոմանք օրինակ իրենց ստորագրությունը տվել են Բաբարիկոյի օգտին։ Ով անտարբեր չէ, ով սիրում է Բելարուսը, մեր հայրենիքը, կարծում եմ պետք է քվեարկի, կարծում եմ մարդկանց մոտ անտարբերություն է, նրանք թևաթափ են եղել։ По-моему, какой-то у них безразличие, и они опустили руки. Что удивительно, вот вроде послушаешь верха. Ինչն է զարմանալին, լսում ես վերևներին, ամենագլխավորին, կարծես ճիշտ խոսքեր է արտաբերում,
Ժողովրդի համար, հանուն ժողովրդի, բայց հենց հերթը գործին է հասնում, որևէ մեկի հոգը չէ։ Մարդիկ անտարբեր են։ Ես ձեզ ասեմ տեղացիների հոգեբանությունը, ում հետ խոսում ես, բոլորը մեկ պատասխան ունեն. Լուր լինենք, սա տիպիկ բելարուսական պատասխան է։